Բարի օր, հարգելի ընկերներ, ուրեմն քանի որ Արցախի վերածննդի հրապարակում այս բազմաթիվ ավտոբուսների հարցեր են առաջացել, բա ինչի համար է, բա հենց նրա համար է, որ ինչի մասին որ հայտարարել ենք, որ պետք է համախմբվենք, կազմակերպվենք և գնանք դեպի Հակարի կամուրջ մեր հարցերը լուծելու համար և պարզել, թե ինչ է կատարվում այնտեղ ինքներս։ Եվ այսպիսի ուրեմն գրվածքներով խաղաղ եր դեպի Հակարի, այ այստեղ բանը the international court of justice decision must be respected, այսինքն բան Հագայի դատարանի որոշումը պետք է ի կատարածվի, եւ այսպիսի գրառումներով открыть Лачинский коридор согласно заявлению от 9 ноября, եւ այսպիսի գրառումներով, որ սա այո խաղաղ ակցիա է, սա միրնայա ակցիա, նույն այստեղ անգլերենով ագրած, այսպես անենք, որ Երևա ճիշտ ասած հիմա չէինք ուզում սա ներկայացնենք, որովհետև պատարած չի դեռ պետք է այս բոլոր շարասյունը ավտոբուսների, պետք է այսպիսի այն ինչ որ այդ գրառումներով պետք է սա կլեյցնվի և ընդդեղել համապատասխան դեր պարտերետներ ալինելու, որ այ խաղաղ բնակիչներին, որովհետև մենք գնում ենք խաղաղ միջոցով, մենք անզեն ակցիա ենք կատարում և որևիցե ուժի կիրառման նույնիսկ նպատակ չկա և դա բացառվում է մեր գործնեության և մեր այս ակցիայի շրջանակում, որովհետև ակցիայում տեղ ներկայանելու նաև կանայք, ուզում եմ ասեմ, սա լրիվ խաղաղ միջոցներով է և մենք ուզում ենք բոլորին հայտնի լինի, նույնիսկ են կողիս նայողներին, որ սա այո խաղաղ երթ է։ Ինչ ենք անում, հասարակությունով կազմակերպվում ենք և բանանում, գնում մեր հարցերը լուծելու, որովհետև ինչպես տեսնում ենք, Ալիևը ինքը իրանն է շարունակում, որ բանա, որ ճանապարհը բաց է, ես ոչ մի բան չեմ փակել, ու նույնիսկ տեսել ենք, որ Եվրանյուսով որ եկել են, էլի ցույց են տալի, իբր ճանապարհը բաց է և փակած է Արցախի իշխանությունների կողմից, հիմա ասենք, որ ես ակցան հենց հետա, որ իշխանության հետ որևիցե կապ չունի, ուրիշ բանա, որ որոշ միջոցներ պետությունը պետք է տարամադրի ու տարամադրում է, ոնց տեսնում ենք, և դեռ սա քիչ է, սա նենց չի, որ հենց այսքան ավտոները մեզ հերիք է մեր երթը կազմակերպել, իրականում ավտոների պակասություն չի, այս նակլեյկաների, այս հայտարարությունների պակասությունն է, որևհետև չկա էլ, բայց դե մենք պետք է հասկանանք, որ սա այո հենց հասարակության ճնշման տակ և հաշվի առնելով, որ կարա իշխանությանը այլ լուծում չունի, այլ տարբերակ ինքը չի կարում հիմա ներկայացնի, այս կրիզիսից ոնց դուրս գանք և դեստրուկտիվ քայլեր է արել միջև հիմա իրանք, այսպես ասեմ, շարժումը և իրանց պետական ռեսուրսները ամբողջը տրամադրում են հասարակությանը և սա հասարակական շարժում է, ստե իշխանության, ասում եմ, իրանցից մենակ մի բան կախված, ավելի ճիշտ երկու բան, տարամադրեն միջոցներ և չի խանգարեն, բայց դե մենք պետք է հասկանանք, որ սա ամբողջ հասարակությունը պետք է համախմբվի այս հարցը լուծելու համար, այնպես չի լինում, ասենք, թե ինչ-որ մի խումբ, այդ եկյա երթ ենք փորձում կազմակերպենք բազմահազար, բնականաբար և ժամանակ ապահանջում և մարդկային ռեսուրսներ, նույնիսկ կազմակերպչական գործերում, հիմա կոչ եմ անում բոլորը միանան հենց այս երթի կազմակերպման հարցերին, ով ինչով կարող է օգնի, դապալնից լինի ավտոբուսներ, այն որ մարդիկ կան դենց բարձր մատորով մեքենաներ են քշում, իրանք կարող են նաև իրանց են վերջի սալարկան և վերջի բենզինել պետք է հատկացնեն այս գործին, որովհետև պետությունից ահռելի միջոցներ են, ինչ որ հնարավոր է, ամեն ինչ հատկացնելու է և դա մեր հասարակության հաշվին է, բերեք ես են պահնա, որ չփորձեն գանք սենց պետությունից մի բան պոգենք, մեր ջեբը կցենք, այլ որտեղից ինչ պոկում ենք, նույն ձև էլ որ մեզնից մի բան պոկում ենք, թե բենզինա, թե սալարկանը, հատկացնում ենք այս գործին բոլորս միասին, հիմա
ասելի քս այսքանն է եւ թողեք այս շարասուն ավտոբուսների ոչ մեկի մոտ կասկածանք չարաշացնի, որ ինչ որ ծայրահեղ դեպքեր, ծայրահեղ դեպքեր չի, պետքա գնանք ու մենք մեզ հա մեր պայքարի քայլն է, սա այսպես ասեմ, ինքը այս պահի դուրսամբ, ինքը ոչ թե այս պահի դուրսամբ, միակ ճիշտ տարբերակն է, որ մենք կարող ենք Արցախը այս վիճակից հանել եւ ապահովել Արցախը հայկական եւ մնալ Արցախում, այլ ոչ թե մտածել չգիտեմ ինչ որ այլ բաներ։ Սա է, պետք է մտածենք այն քայլերի մասին, թե ոնց ենք անում, որ այս վիճակից դուրս գանք, եւ դա տարբերակները կա։ Հիմա ես այսքանով էֆիրս ավարտեմ, հեսա այս գործնեությունը սաղ կկատարվի եւ ընթացքը մենք ձեզ բան կներկայացնենք մեր հետագա անելիքները, դուք ասում ենք պետք է կազմակերպենք եւ ժամանակա մեզ պետք, հենց սրանով ենք զբաղվում։ Այս պահին այս քայլն արված, այս քանն արված եւ պետք է սա ոնց պետք է սաղ ճիշտ գրագետ ձևակերպվի ու քայլ առ քայլ ինքնակազմակերպվենք ազգովի եւ այդ բոլոր շարժումները, չգիտեմ, տարբեր ծրագրերը, տարբեր պալատկաները, սա պետք է ամբողջը դառնա մի հատ ազգային ազատագրական շարժում։ Ուրիշ մեզ կիսվելու բան չունենք, մեզ ունենք միակ ճանապարհը մայր Հայաստանի հետ կապող, եւ այդ ճանապարհը պետք է լինի բաց, որպեսզի Արցախը գոյատևի, որպեսզի Արցախը մնա հայկական, այլ տարբերակ չկա, ամեն ինչ պարզ է, կյանքը ինքնա խնդիրը հենց դրել մեր առջև, որ եւ շատ կոնկրետ ու ապրիզելոնի, որ այս է, պետք է ազգովի կարողանանք այս հարցը լուծենք, հույսներից դրած մեր վրա կոնկրետ 120,000 այստեղ ենք, 30,000 Երևանում, հիմա պետք է ունենք միջանցք, որտեղ կան ճշնամիները եւ ռուս խաղապահները, պետք է տեղը բացենք, էսա ոնց ենք անում այդ քայլերը, ասում եմ, կրկնում եմ, առ այս են տարբերակնա, որ մենք գնում ենք խաղաղ, անզեն, ճանապարով եւ բանակցությունների միջոցով մեր հարցերը լուծենք։ Շնորհակալություն, հաջողություն, կապի մեջ եք։